Այսօրվա դասը մեր գործնական նվիրված է լինելու decision tree-ին, մեկ էլ բան SVM-ին կերնելով այդ դրա իմպլեմենտացիան, որ պետք է ինքնուրույն անեիք, դրանց է նվիրված լինելու, վերջում նաև բան կանենք։ Մի հատ կնայենք այն նախորդ դասին, որ մի հատ խնդիր տվեցի, բան ռազմական օբյեկտների կլասիֆիկացիայի խնդիրը, դա բան կանենք, կքննարկենք, որ ձեզնից մեկը կամ մի քանիսը կներկայացնեն իրենց լուծումները։ Հիմա արդեն ներմուծված այն, ինչ որ պետք է այս դասի համար, ուղղակի կաշխատացնեմ կոդը։ Պետք է իմպլեմենտանեք decision tree-ն, առաջադրանքը բանի համար է, հենց Titanic dataset-ի վրա ենք ոնց որ ստուգումները անելու։ Ստեղ իրա link-ը կար, կարայիք մտնեք, կարդայիք, բայց մենք խոսացել ենք այս dataset-ի մասին, չեմ հիշում։ Ինչ է կարծեն։ Չէ։ Այն ոնց որ ով կապրեի, հա։ Հա։ Այս բաներ հա մի քիչ ասել եք։ Իսկ Kaggle-ի մասին ես ասել եմ, եթե չեմ հիշում։ Հա, Kaggle-ի մասին երկու անգամ ասել եմ։ Kaggle-ի մասին դաժե երկու անգամ ասել։ Դա ինքը Kaggle-ի data առաջին սկզբնական data set-երից է, այս կոնկրետ առաջադրանքը բանն է։ Ոնց որ մարդկանց տվյալներն ա, ովքեր Titanic-ով ճանապարհորդել են, ու այս survived բանը, սյունը, ոնց որ ասում է, արդյոք այդ մարդը գոյատևել է այդ բանից հետո, թե չէ, այսինքն ողջ ամնաց է, թե չէ։ Իսկ մնացած ինֆորմացիան, ասենք այս peak loss-ը բանն է, իրանց ոնց որ տոմսի դասն է, որից կարելի է նաև ենթադրել, թե այդ մարդը ոնց որ ինչ սոցիալական դասին է պատկանում, այսինքն չու գիտեմ, հարուստ է, տենց միջին կլասից է կամ աղքատ է եւ այլն, այսինքն այս peak class-ը ինքը այդ կարգի ինֆորմացիա է մեզ տալիս, նոստեղ անուն, սեր, տարիք, բանը, ոնց որ քանի հատ քույր եղբայր ունեցել, ոնց որ իրա հետ նավի մեջ կամ բան ծնող քանի հատ կամ երեխա սիսյան մեջ, ոստեղ տոմսի ինչ որ կոդա, որը մեզ մեծ հաշվ չի հետաքրքրելու, տոմսի արժեքնա, ինչ որ թե որ կաբինայում ա եղել, էս ինբարկն էլ, ոնց որ թե որտեղից է նստեք արձամ կամ բան արել, ինքը ոնց որ մի քանի պորտերից են երևի ուղևորները մտեն ավի մեջ, էս էլ ոնց որ այդ ինֆորմացիան է, եթե չեմ սխալվում։ Նու էս dataset-ի վրա փորձել ենք լուծել այն կլասիֆիկացիայի խնդիրը, որ տրված լինելով մարդկանց տվյալները, փորձենք գուշակել այդ մարդը ողջ ամնացը, թե չէ։ Այս մեր ունեցած dataset-ի մեջ 891 հատ տողք է, այսինքն այդքան մարդու հետ կապված ինֆորմացիա ու 12 հատ սյուն։ Նու տենց հեշտության համար, բարդության համար սկզբից եկեք դիտարկենք մենակ այս երկու feature-ներով, տեսնենք ինչ կստացվի, այսինքն թողնում ենք մեր label-ը, այդ survived, ու դիտարկում ենք այդ բանը, տոմսի կլասը ու նաև սերը, ու աշխատացնենք ու մեկեք բանանանք, ու կիսենք train test մասերի, ու ստուգենք, նախ train անենք մեր մոդելը այդ data-ի վրա, train data-ի վրա, ու ստուգենք համ train-ի, համ test-ի վրա։ Ստեղ train-ի վրա ինքը 78% տենց ինչ որ accuracy է տալիս, 79-ը կլորացրած, test-ի վրա 78% հենց։ Սա բանը Gini impurity-ով, իսկ entropy-ով էլի նույն արդյունքն է տալիս, այսինքն ստեղ տարբերություն չկա, նո ամշան ստեղ ժամանակային տարբերություն կա, բայց միգուցե էսի տենց էական չի էլի։ Հիմա ստեղ ինչ հարցեր կա, եկեք տենց ասամ, իմպլեմենտացիայի հետ կապված կամայական հարց էլի միջով էս, Արման։ Ես մենակ մի բան հարցնում էլի, որ այդ Gini-ն առանց լոգարիթմեր չպտի, պետ ոնց որ իրա ժամանակ ավելը քիչ լիներ։ Ճիշտ դիտարկում է, բայց
փաստացի ինչ որ դեպքում կարող է դա այդպես զգացնել չտա, իսկ միգուցե մենք չգիտեմ ավելի մեծ տվյալների վրա եւ գործ ունենանք այդ դեպքում նոր այդ տարբերությունը այդպես ակնհայտ երևա էլի այդ ինչ որ դեպքում այդ տարբերությունը կարող է չզգացվի ուրիշ հարցեր կոդի մակարդակով դա ոնց որ ստեղ 78% այդ կարգի բանը accuracy ենք ստացել մենք կարելի է նաև ավելացնել մեր feature-ների քանակը, որպեսզի ոնց որ այդ ավելացած feature-ների հաշվին կարողանանք ավելի շատ ինֆորմացիա ունենալ այդ երևույթի մասին, էլի արդյոք ողջ են մնացել թե չէ։ Օրինակ տարիքը։ Ինչու՞ Տիտանիկ կինոն նայել եք, թե չէ, այնտեղ շատ է երևում, որ փոքր երեխաներին են հիմնականում փրկում եւ այլն։ Ոնցոր հիմա տենց այդ բաները փորձենք տվյալների մեջ այդ ամեն ինչը երևում է, թե չէ։ Նոստեղ բանը բացակայող տվյալներ կան, հենց տարիքի հետ կապված, բարձության համար դրանք կարելի է անտեսել, բայց կարելի է նաև ուրիշ բաներ մտածել, ասենք, այդ տվյալները ինչ-որ ձևով լրացնել։ Մենք խոսացել ենք այդ տվյալները լրացնելու մեթոդների մասին, ու ավելի լավ։ Հիմա երբ որ մենք վերացնում ենք այդ 177 տվյալը, մնում է այսքան 700 կամի հատ տվյալ։ Հիմա դրա վրա էլ նույն ձևով բաժանումը անենք ու մոդելը տենց train անենք։ Այս դեպքում նախ train-ի վրա 90% accuracy ենք կարում ստանանք, test-ի վրա 80%։ Այստեղ կարելի է նկատել, որ արդեն overfitting կա ինչ որ չափով, այսինքն մեր training-ի վրա ավելի շատ է սովորել, նա էլ ակնհայտ է, որ քանի որ ծառը միջև վերջ են կառուցում, այդ վտանգը ոնց որ միշտ էլ կարա լինի։ Նույն արդյունքը ստանում ենք բանի դեպքում, entropy-ի դեպքում։ Այսքան հետ կապված հարցեր, ավի ենթադրում եմ, որ ունենակ հարցեր կտակ։ Հիմա ոնց որ սրանից հետո արդեն ստուգում ենք scikit-learn-ի իմպլեմենտացիան, որպեսզի իրենց ալգորիթմը աշխատացնենք, պետք է նախ տվյալները encode անենք։ Իսկ մենք ստեղ գործողությունները, որ անում ենք, տեքստային տվյալները ոնց կար, տենց բարել ենք, որովհետև մեր իմպլեմենտացիայում ծուր անպայման չէր թվային, բան, տեքստային տվյալները թիվ սարքելը։ Հիմա ստեղ ոնց որ այս get dummies մեթոդով այդ գործողությունը կատարում ենք ու ելի նույն ձև բաժանում ենք train test մասերի, որպեսզի հասկանանք ինչ տիպի տվյալների հետ գործում ենք, թե այս TOMS-ի ինֆորմացիան, քանի որ թվայիններ նույն ձև մնում է, այս survive-ներ թվային, ստեղ սերի հետ կապած ինֆորմացիան արդեն encode ենք արել, մասնարարպես որպես բանը feature վերցրել ենք mail-ը, այսինքն տղայա թե չէ, եթե տղայա 1-ը, եթե աղջիկա 0-ը։ Ու դե արդեն X train-ն, ասենք, կունենա այս տեսքը։ Մասերը վրա որ աշխատացնում ենք decision tree-ին, scikit learn-ին, ելի նույն արդյունքը ստանում ենք, ուղղակի ժամանակը ոնց որ 2 անգամ ավելի քիչ է։ Ու ստեղ լավ կողմերից մեկը այն է, որ կարանք ծառը նկարենք։ Ստեղ բաներ են, այս ամենավերևում import-ների մեջ այնպես բաներ կան, որ հենց ծառը նկարելու համար օգտագործվում։ Այս export graph viz այս ֆունկցիայը ու մնացած գործողություններն էլ այդ ֆունկցիայից վերադարձված, ուրեմն օբյեկտի հետ կատարվում է, որպեսզի ի վերջո ստանանք այսպես մի հատ պատկեր, որը հենց այդ ծառնա, որը մենք օրինակ լեկցիային կառուցում էինք կամ այսքան ժամանակ որ խոսում էինք, հենց այսպես մի հատ ծառի մասն էինք խոսում։ Հիմա ստեղ մենք այս ծառը կառուցեցինք, այս ինֆորմացիա ինը որ այսքան մենք ունենք TOMS-ի ինֆորմացիան, մեկը սերը։ Սրա վրա ծառը, որ կառուցեցինք, նույն արդյունքները ստացանք, հիմա եկեք փորձենք մեկնաբանել այս ծառը։ Ինչա,
օրինակ լավ, միգուցե եկեք ես մի հատ այս ֆունկցիան ասեմ, ինչ արգումենտներ ենք տալիս ըստ դրա ինքը ինչա վերադարձնում, հետո արդեն կմեկնաբանենք բուն ծառը։ Մենք ստեղ տալիս ենք scikit-learn-ի մոդելը, որը ստեղ train-ա եղել։ Ստեղ է out file-ը, չեմ հիշում ինչ անում, այդ քանեական չի, ինչ որ բան պետք է output տա, ինչ որ file երևի, հետո կարաք նայեք իմանաք, ստեղ հիմնական բաները, օրինակ այս feature names-նա, որ ոնց որ կան feature-ների անունները, օրինակ այստեղ sex mail կամ pick class եւ այլն, այդ ամեն ինչը ծառի վրա երևա ու մենք բաց այդ կերպով տալիս ենք էլի այդ սյուների անունները։ Հետո class-երի անուններն ենք տալիս, այսինքն օրինակ թե ինչա 0-ն իրանից ներկայացնում, not survived ու survived։ Մեկը, որը էլի բանի մեջ այդ ծառի նոդերի մեջ այդ ինֆորմացիան է լայերևալու։ Եթե ուզում ենք թվերը կլորացնենք, այս round-ը դնում ենք true, եթե ուզում ենք ասենք բացարձակ արժեքների փոխարեն ինքը մեզ վերադարձնի պրոպորցիաները, այսինքն ինչ որ նոդի մեջ եղած տվյալների քանակը, եթե true ենք դնում, ուրեմն վերադարձնում է բանը այդ հարաբերական հաջողությունները, եթե false-ներ կվերադարձնեն հենց տվյալների քանակը։ Precision-ը, ոնց որ եթե կլորացնում ենք թվերը, քանի ուրեմն այդ ինչքան ճշտությամբ կլորացնի, field-ը, որ այս գույներով sense բանանի, այդ node-ը, impurity-նэл, որ impurity-ի ինֆորմացիան էլ node-երի մեջ երևա, ոնց որ ստեղ օրինակ այս gene-ին նշված է։ Հիմա առաջի Քայլում դե ոնց որ լեկցիայի ժամանակ էլ ենք դիտարկել, առանց split անելու մի հատ հաշվում ենք, թե այդ բան class-երի distribution-ը ոնց է։ Այսինքն հլը դեռ ոչ մի split չարած վիճակում 61%-ը ոնց որ ողջ չեն մնացել, 39%-ը ողջ են մնացել մեր ընդհանուր տվյալներից։ Ու այս վիճակով gene-ի այդ ինդեքսի արժեքը լինում է 0.47։ Եթե հիշում եք, այս gene-ին բանից 0-ից 0.5 արժեքներ էր ընդունում, 0.5-ի դեպքում դա վատագույն դեպքն էր, երբ որ ոչինչ, ոչ մի ինֆորմացիա չենք ստանում, էլի, կամ չունենք այդ split-ի դեպքում։ Նույնը այս 0.47-ը հենց բավականին մոտ է այդ մասին, դրա համար որը հասկանալի է, էլի, կարծում եմ։ Մուստը սեմպլզը ուզոտ ուզում ասի, որ այս մասում դեռ ամբողջ տվյալներն ենք դիտարկում, իսկ ստեղ որ գրածա class հավասարան not survived, ուզում ասի, որ եթե մենք այսքանով բավարարվենք, ուրեմն ոնց որ սրա հիման վրա պետքա label-ը լիներ not survived, իսկ եթե մենք ոչ մի ինֆորմացիա հաշվի չառնենք, էլի, ոչ մի feature։ Բայց քանի որ ստեղից մենք շարունակում ենք դիտարկելով սերը, ասենք քանի որ մեր մոտ էս feature-ը 0.1 encoder արած, երբ որ ինքը 0.5-ից փոքր է, նշանակում է դա որ դեպքն է, երբ որ էս 0.5-ից փոքր ենք դիտարկում, դա որ դեպքն է։ Զախկով չէ, նկատի ունեմ որ 0-ը խմբի մարդիկ են, էլի, դրա մեջ 0-ի կանեք, հա, կանեք, բարը, քանի որ մենք այս ծառը մեկնաբանելու ենք մարդկանց ոնց որ համար, դրա համար ամեն ինչին իրենց անունն ենք տալու, այսինքն երբ որ դիտարկում ենք այս feature-ը, այս դեպքը, նշանակում է կանանց ենք դիտարկում։ Հիմա երբ որ գալիս ենք այս true branch-ով, true այդ ճյուղով ենք գալիս, այդտեղ արդեն կանանց ենք դիտարկում, եթե false-ով ուրեմն տղամարդկանց ենք դիտարկում։ Երբ որ ես բանը անում ենք, բաժանումը անում ենք ու դիտարկում ենք կանանց այդ ճյուղը, ստեղ արդեն այս պատկերը լրիվ փոխվում է, այսինքն ստեղ ցույց է տալիս, որ 75%-ը կանանց ոնց որ ողջ են մնացել, 25%-ն են, որ ողջ չեն մնացել, ոստեղ 34%-ը ցույց է տալի, որ մեր ամբողջ տվյալների 34%-ը այս սրան է պատկանում, էլի, այս մասին, ասենք ասած։ Այսինքն 34%-ը կանայք են։
Դե ջինի impurity-ն նկատում եք, որ արդեն նվազում է, ասա եթե 0.47-ը, ասա դառավ 0.37, որը հասկանալի է այս սրանց դիտարկելով։ Հիմա հաջորդ քայլում բանը տրոհումը կատարվում է ըստ այս feature-ի, այսինքն երբ որ դիտարկում ենք p class-ը փոքր հավասար է 2.5, դրա տակ ինչն ենք հասկանում։ Եթե սենց գնանք, ինչն ենք հասկանում։ Որ շրվել հետ է։ Այդիկ ձեր բարձասեք, տենց անենք, որ բերջ։ Որ կինա ուցածր կլասով է տեղափոխվել։ Այսինքն կամ մեկ, կամ երկու կլասին է, էլի, իր ատոմսը այդ պատկանել։ Այդ դեպքում, դա էսի true-նա, էսի false-նա, true-ի դեպքում ստացվում է, որ 94%-ը ողջ են մնացել։ Նո իմջալոց բանը, ոչ թե այսինքն ինչքան մեկը էտի լավ դեպքներ էլի, այսինքն ոնց որ հարուստներն էին ասենց ասած, երկուսը դա այդ միջին է, երեքը ոնց որ այդ ցածր կլասի տոմսերն էին։ Ու երբ որ դիտարկում ենք կանանց ու մի հատ էլ հաշվի ենք առնում այդ իրանց տոմսի ինֆորմացիան, այդ դեպքում արդեն էս բաշխումը ընդհանրապես ականայդ կերպով զգացվում է, որ 94%-ը այդ մարդկանց ողջ չեն մնացել, այնտեղ 6%-ն է, որ ողջ չեն մնացել, ու այս ջինին էլ արդեն էլ ավելի է նվազում։ Այստեղ եթե մի հատ էլ դիտարկում ենք, ֆիլտրում ենք մենակ մեկ կլասի տոմսեր ունեցողներին, հա, այսինքն այս ճյուղը, որ մի հատ էլ ենք իջնում, այստեղ ավելի է մեծանում, 96%-ը դառնում ողջ մնացածների քանակը։ Ու ջինին էլ արդեն շատ ավելի մոտ է 0-ին։ Բայց բանը, օրինակ այս ճյուղը որ մարդկանց ինֆորմացիան է ցույց տալի այս տերևը։ Այն կանանց ջին կլասում է։ Այո, այսինքն եթե մենք սա մի հատ դիտարկում ենք մեկ կլաս ունեցողները, եթե դա false է լինում, իսկ ստեղից էլ մենք բան ենք արել, որ մեկն ու երկուսը։ Շակմա է թեսի մեկն է, այս էլ երկուսն է, այսկան երկու կլասի տոմս ունեցողները, որոնց մեջ շայելի հիմնականը պրկվել են, բայց համատսրան այդ կանը շատ չները։ Նստեղ այս ճյուղը վերաբերվում է մարդկանց են կանանց, ովքեր ունեցել են երրորդ կլասի տոմս, ստեղ արդեն տեսեք բանը, շատ անորոշ վիճակա, 52%-ը ողջ են մնացել, բայց ասենք այս պատկերը չունենք, էլի, որ այստեղ ասենք 90%-ն էին ողջ մնացել։ Այս կանանց մասով է, հիմա տղամարդկանց մասով, եթե բանը, մենակ տղամարդիկ ենք նայում, 81%-ը ողջ չեն մնացել, երբ որ դիտարկում ենք տղամարդկանց մեջ այն մարդկանց, ովքեր ունեցել են մեկ կլաս տոմսերում, այդ դեպքում 35%-ը ողջ մնացել են, այլ մեծամասնությունը ողջ չեն մնացել, բայց ստեղ ասենք այս բանը պատկերը կտրուկ փոխվում է, էլի, ավելի մեծանում է ողջ մնացածների քանակը, որը եթե ասենք բան անենք, դնենք այս ինֆորմացիայի կողքին, զգացվում է, որ ովքեր որ ունեցել են այդ առաջի կլասի տոմսը, իրանք ավելի, այդ մարդիկ ավելի շատ են ողջ մնացել։ Հետո ստեղ բանը, ստեղ դիտարկում ենք արդեն երկրորդ կլասի տոմս ունեցել են, թե չէ, եթե երկրորդ կլասի տոմս են ունեցել, այսքան մասը նախ երկրորդ ու երրորդ կլասի տոմս ունեցողներն են, որովհետև եթե սա մեկ կլաս ունեցողներն են, սա այս ճյուղը վիճում ենք 2 ու 3 կլաս ունեցողների ճյուղը, ու այս բաշխումը հենց ընդհանուր այդ բոլորի ինֆորմացիան է, այսինքն 2 ու 3 կլասի տոմս ունեցողները 85%-ը էլի զոհվել են։ Այդ երբ որ մի հատ էլ ֆիլտրում ենք ըստ բանը 2 կամ 3 տոմսերի, երկուսների դեպքում ստեղ 19%-ը ողջ են մնացել, բայց երրորդ կլասի տոմսերի դեպքում, տոմս ունեցողների դեպքում 14%-ը ողջ մնացել։ Մենք ըստ երևույթին ամբողջ ծառը մեկնաբանեցինք, հիմա եթե հարցեր կան, դենց քննարկենք։ Վարանը հարցում է։
Հիմա ասեմ, ստացվում է, որ բոլոր կանանց ասելու է, որ ողջ են մնացել, իսկ բոլոր տղամարդկանց ասելու է, ողջ են մնացել։ Փաստացի հա, եթե մենք մենակ ոնց որ նայում ենք այդ ինֆորմացիան, կինը թե տղամարդ, ուրեմն հասած, տեսեք, կանանց դեպքում բոլորի համար ասելու է, որ ողջ են մնացել, հակառակ դեպքում ասել է ողջ չեն մնացել։ Այսինքն փաստորեն այդ կլասի մանը այդքան էլ կարևոր չի իր համար։ Չէ, դա չի ասի, որովհետև երբ մենք ներմուծում ենք այլ բաներ, փոփոխություններ, այդ դեպքում արդեն այս պատկերը կարա փոխվի, էլի։ Մենք հիմա այդ երկու հատն ենք դիտարկում, դրա համար ասենց ու քանի որ սերը բացատրում է այտենց էական մասը ինֆորմացիայի, ինքը դրա համար ասենց պատկեր է ստանում, բայց երբ որ մենք ավելացնենք այլ բաներ, ասենք տարիք եւ այլն, այս նույն պատկերը չի լինի, էլի հաստատ։ Այնտեղ կլինեն այնպես դեպքեր, օրինակ, չգիտեմ, եթե տարիքն ենք ավելացնում, ասենք տղա երեխաների բանը, այդ նոդերը այնպես կփոխվեն, էլի։ Հա, լավ։ Հիմա հեսա կնայենք էտի, հա, եթե էլի հարց կա, տվեք, ստեղ մյուս դեպքում էնտրոպիի դեպքն ենք նայում, էլի նույն արդյունքն է տալիս, եթե ուզում ենք իր դեպքում է կարանք ծառը տենանք, բայց ծառը նույն ձև է կառուցվում, տարբերությունը, որ ստեղ ոչ թե ջինի ինդեքսն է, այլ էնտրոպինը, որը ընդունում էր 0-ից 1 արժեքներ, 1-ի դեպքում վատ էր, սրոյի դեպքում լավ էր, ու նկատում եք, որ ստեղ արդեն ներքևում սրոյին մոտ էնտրոպի է ստացվում։ Հիմա ստեղ ավելացնում ենք, օրինակ, տարիքը, ու այդ այս դեպքում աշխատացնենք։ Երբ որ տարիքը ավելացնում ենք, ստեղ նախ նկատենք, որ train accuracy-ն նույնն է, բայց test accuracy-ն տարբերվում է մեր ստացածից, մենք ստացել ենք 80%, ստեղ 79%-ն է։ Կարակ ասեք, ինչի՞ց է այս տարբերությունը։ Ինչ-ից ասեմ, մեր իմպլեմենտացիայի մեջ մենք ինչ-որ մի բան ուրիշ ձև ենք արել, որի պատճառով լինում է սենց։ Ոնց որ ոչ մեկ չի նայել, լավ, ես այդ մասը հլը որ բաց կթողեմ, հետո կասեմ ինչն է տարբեր։ Բայց երբ որ այս դեպքում ենք ուզում ծառը կառուցել, պատկերել էլ ավելի շատ, ստեղ այն նախորդ դեպքը չի, ծառը ավելի մեծ է լինում ու մի քիչ ավելի դժվար կլինի հետևաբար իրան մեկնաբանելը։ Ասենք, սենց մեծ ծառը ստացվում, ու որպեսզի տենանք ինչ է կատարվում, պետք է սենց մոտիկացնենք, ասենց որ դաբլ կլիկ եք անում իրա վրա, տենց լինում է մեծ մոտիկացնել, էլի ամենասկզբից ըստ սերի է տրոհումը կատարվում, որովհետև այդ ամենաշատ ինֆորմացիան այդ ժամանակ է ստացվում, հետո արդեն եթե նկատում եք, ստեղ օրինակ կանանց դեպքում տոմսն է դիտարկվում, բայց տղամարդկանց դեպքում հաջորդ բանը, որը օգտագործվում է որպես սփլիթ անելու կրիտերիա, օգտագործվում է տարիքը, այսինքն եթե 13 տարեկանից ցածր են եղել ու բանը, ու 13 տարեկանից բարձր են եղել, մենակ երբ որ 13 տարեկանից ցածրներն ենք դիտարկում տղամարդկանց, ստեղ բան է լինում, արդեն 62%-ը ողջ են մնացած լինում, նոր որ Վարամը ասում էր, ես արդեն ստեղ զգացվում է, էլի, երբ որ մենք ինչ-որ ինֆորմացիա ենք ավելացնում, այդտեղ արդեն լիքը բան փոխվում է, ու երբ որ մենք բացի իր տարիքը դիտարկելուց նաև հաշվի ենք առնում իր բանը, տոմսի կլասը, այդ դեպքում արդեն նայեք, ստեղ ինչ է ստացվում, ճիշտ է, շատ քիչ տոկոսն է այս մասին ընգնում, այս բանին, ֆիլտրին պատկանում, էլի, սենց ասած,
Բայց այդտեղ արդեն բոլորը ողջ են մնացած լինում։ Այսինքն այն 13 տարեկան եւ ցածրերը, ովքեր ունեցել են 1 կամ 2 բան կլասի տոմս, իրենք բոլորը ողջ են մնացել։ Ու այդ մարդիկ կազմում են 2% էլի մեր ունեցած տվյալների։ Բայց երբ որ արդեն 13 տարեկանների ցածրերին ենք դիտարկում, բայց նայում ենք երրորդ կլասի տոմս ունեցողներին, այդտեղ արդեն կտրուկ փոխվում է։ Ասենք 61% էլի ողջ չեն մնացել, ու դրա համար ընդհանուր, եթե որոշում պետք է կայացվեր այս նոդում, այստեղ որոշումը կկայացվեր, որ ողջ չեն մնացել։ Բայց այդտեղ մի հատ էլ բան կա, մեծ շատ քիչ մասն է անցել այս կլասի տակ, ոնց որ սա եւ այդքան հետաքրքիր չի։ Այստեղ հարցեր կան, Ռաֆի։ Նշանջան, ես մի քիչ ուշմ եմ, մտա չգիտեմ այս հարցի մասին խոսել եք, թե չէ, բայց մի հատ նավսեքի հարցնեմ, էլի։ Երբ որ մենք ծառը մինչև վերջ էինք կառուցում, հա, իր թերությունը ինչու ներկայանում։ Հիմա այս հարցինով կպատասխանի մյուսներից։ Այնց պարզ հասկանալի նորինակ Վահրամ։ Դե որովհետև ինչքան շատ ենք կառուցում, այսինքն այնքան ավելի քիչ դատայի հիման վրա ենք էլի որոշումը կայացնում։ Ավելի պարզ եթե ասաս, ոնց որ մենք անդա դատն բաժանում ենք մասերի, չէ՞, կիսում ենք։ Եթե սկզբից 10 դատա ունենք, հետո դառնում է 5, 3, ու եթե 3 քայլ գնանք, արդեն 2 դատայի հիման վրա ասելու ենք, որ կամ survived է, կամ not, կամ կարող է 1-1 լինի, բաբշե չկարողանանք էլ ասենք։ Պերջ դու ինչ կավելացնաս։ Ուղակի ուզում էի ասել, որ overfitting է եղնում, էլի։ Հիմա այս երկու միտքը, որ ես կպցնեմ իրար, խնդիրը հետևելն է, որ մենք իջնում ենք ներքև, այսինքն ծառը կառուցում ենք միջև ներքև, հա, այսինքն օրինակ ստեղ, չգիտեմ, ինչ որ ճյուղերով եկի ասել ենք ստեղ, ստեղ արդեն այս sample-ը, որ գրած է 0.2%, ինքը ցույց է տալիս, որ մեր ընդհանուր տվյալների ընդամենը 0.2%-ն է, որ բավարարում է այս պայմանին, այսինքն այս ճյուղով, որ ասենց իջել ենք, ասել ենք ստեղ, ստեղ որոշում է կայացվում ընդհանրապես այնպես մի քանի տվյալների վրա։ Այսինքն օրինակ չգիտեմ, 1, 2 երևի տվյալի վրա է որոշում կայացվում, ու այդ տվյալները կարող է նենց բաներ են, որ չգիտեմ, մեջը կարան սխալ լինեն, կարան սխալ չլինեն, բայց ասենք այնպես ինչ-որ հատուկ դեպքեր լինեն, որ հետագայում ասենք մեր այդ հետագա մեկող տվյալների մեջ այդ տվյալներից չլինեն բան, այսինքն ասենք որ մենք քիչ տվյալների վրա հիմնվելով ենք որոշում կայացնում, այնտեղ արդեն մի շարք խնդիրներ են առաջ գալիս, էլի, մեկը այն, որ այդտեղ անորոշությունը շատ է, այսինքն ինչ որ այլ feature-ներ կարան լինեն այս դիտարկած feature-ներից բացի, որոնց դեպքում ստեղից եթե մի քիչ շարունակենք, կարող է լրիվ ուրիշ պատկեր ունենանք, էլի, ու հետագայում երբ որ մենք նոր տվյալներ ենք ստանում, դրանից կախված կարա սրա label-ը լինի, ասենք ավելի մեծամասնությունը լինեն ոչ թե survived, այլ not survived օրինակ։ Ռաֆի, նա էս ասածս որ մասը, եթե ինչ-որ բանը լավ չի, ասա քննարկենք։ Այսինքն դա ինչ-որ տեստ գրելուն եմ, ու դա տենց հարց լինի, եթե ես նշեմ, որ overfit-ի առնում, դա կլինի ճիշտ պատասխան։ Այո։ Բայց ասենք պետք չէ էլի տեստ գրելու համար սովորել, եթե դեռ ինչ-որ բան կա, որ պարզ չի, ասենք։ Չէ, ես ասում եմ, տենց դեպք է ղավել, դա հարցին սխալ պատասխանեցի, դրա համար հարցրեցի։ Չհասկացա ոնց տենց դեպք եղավ։ Չէ, դա մենք դեռ նա տեստեի գրում, ստուգելու համար։ Հա։ Այդ հարցին սխալ էի պատասխանում, դրա համար հարցրի, էլի։ Հասկացա։
տարբեր բաներ կան պատճառներ լինեն էլի որպես բայց overfitting-ը դա այդ պատճառներից մեկն է ու երևի ամենա այտենց ակնհայտ պատճառն է էլի sense ասեմ մենք ուր ենք ասել հա էս ամեն ինչը վերաբերյալ արծ կա ոնց որ արծ չկա դες սովորս թող փակեմ Müşteri mesaf. Ինչա Ինչն է տարբեր չեմ նկատում ես Այստեղ մոդելը գրած ես վերևում մոդելն բանն այստեղ կատարվում իմաստովորն ու չգիտեմ հա եկեք բան անենք օրինակ միջևը չկառուցենք ծառը այստեղ օրինակ չգիտեմ մաքս դեպթը դնենք ասենք 4 որ մաքսիմալ խորությունը ծառի լինի 4 եկեք սենց կառուցենք այս ծառը այստեղ նկատեք որ այդ overfitting-ի խնդիրը բավականին բան է մեղմացավ այսինքն եթե այնտեղ 90% accuracy էր ստացվում train-ի վրա հիմա արդեն 82%-ը ստացվում այսինքն մեր training data-ի վրա ինքը overfit չի այնտեղ ականայ ձևով չի լինում ոնց որ նախորդ դեպքում էր ու երբ որ այս դեպքում կառուցում ենք ծառը արդեն ոնց որ մի քիչ ավելի internally alignment, բայց եկեք լավ բան անենք, խորությունը ոչ թե 4 դնենք, այլ 3, որ մի քիչ ավելի փոքր լինի։ Այստեղ էլի տենում եք արդեն ավելի լավ բանը պատկերել է ստացվում այդ overfitting-ի տեսանկյունից։ Մած առստը արդեն ավելի փոքր է ու ավելի հեշտ է իրեն մեկնաբանելը ու մյուս լավ կողմը լինա որ այս տերևներուն որոշումը կայացվում է մեր տվյալներից ավելի շատ մասի վրա հիմնվելով ըստ արդեն կարծում եմ բարձա էլ առանցին չեմ մեկնաբանի ըստեղ սպիտակ է ստացվում որովհետև այս false address, բայց արդեն այդքան էլ էական չի։ Հիմա այս վերևում, որ ես ասացի, տարբերություն է ստացվում այս դեպքում։ Այդ տարբերությունը ստացվում է ներկայ տանամ ստեն չեմ գրա decision 3v3 Հիմա ես մի հատ ուրիշ իմպլեմենտացիա ունեմ, որ դրանով աշխատացնենք։ Եվ որ դրանով աշխատացնում եմ, արդեն նույն արդյունքն եմ ստանում, ինչ որ սա էքիպ լեռնը։
Հիմա դուս մեթ պաուզա անենք, հասկանանք ինչն է խնդիրը, էլի։ Նախ ես բացա սկզբնական իմպլեմենտացիան ու դրա վրա վանցնելուց հարց ստամ։ Սկզբնական իմպլեմենտացիան է սա։ Այստեղ ֆունկցիաները պետք է գրվեր, այստեղ կլասը պետք է ստեղծվեր։ Հիմնական գործողությունը տեղի ունենում է build tree մեթոդի մեջ։ Այստեղ լավ, ասենք ասեմ, ամբողջ բանը կայանում է այս տողի մեջ։ Մենք ստեղ ես քայլում ստուգում էինք արդյոք այդ պայմանները բավարարում են թե չէ, այսինքն մենք պետք է շարունակենք ծառը կառուցել թե չէ։ Եթե պետք է շարունակենք, հետո արդեն փորձում ենք փնտրել այն feature-ը, ըստ որի մենք դրոհում կիրականացնենք ու ինչ-որ լիքը ինֆորմացիա կստանայինք այդ դրոհման արդյունքում, երբ որ feature-ը ընտրում ենք, բան ենք անում, դիտարկում ենք այդ feature-ի արժեքները։ Ու ըստ այդ արժեքների, ասենք, կազմում ենք դրամաբանական այդ բաները, ասենք, չգիտեմ, ես ինչ արժեքից մեծ դեպքում պետք է գնա ինչ-որ միջուղով, մեկ այլ դեպքում պետք է գնա հակառակ ճյուղով, այսինքն այս մասի դեպքում մենք դրամը վերցնում ենք բոլոր չկրկնվող արժեքները ինչ-որ feature-ի ու բան ենք անում, նայում ենք, թե այդ արժեքներից որ մեկը օգտագործելուց էր, որ մենք ստանում ենք լավ դրոհում, որ արժեքի հետ ենք համեմատում, էլի։ Ինչ-որ տարբերակներ կան, կարծիքներ։ Լավ, ով կարա ասին, բան, ինչ էր կատարվում ալգորիթմի մեջ, երբ որ մենք բան ենք անում, ես divide on feature ենք անում, ես մեթոդն ենք օգտագործում։ Ամենաշատ հանդիպող այդ ոնց որ feature-ի մասնիկն ենք իրան վերադարձնում։ Չէ, divide on feature-ը բան ենք անում, լավ, այսա, ասենք իրան տալիս ենք x-ն ու y-ը, հետո տալիս ենք feature ID-ն, այսինքն այն feature resume-ը, ըստ որի մենք պետք է ինչ-որ բան անենք, դրոհում անենք, ու նաև տալիս ենք այն արժեքը, որի հետ պետք է համեմատվեն այդ սյան մեջի բոլոր էլեմենտները։ Ու ըստ դրա մենք բան ենք անում, ճյուղերն ենք ընտրում, էլի, որ պետք է գնանք ոնց որ true ճյուղով, թե պետք է գնանք false ճյուղով։ Ուստեղ բաներ, ոնց որ երկու դեպք ենք դիտարկում, եթե դա թվային feature-ը, ուրեմն ոնց որ այդ դրամաբանական գործողությունը վերցնում ենք որպես բան, այդ մեծ հավասարը օրինակ, եթե տեքստային տվյալը լինում, վերցնում ենք հավասար։ Չգիտեմ, կոմենտներում ամեն դեպս երևի տենց պետք է նկարագրած լինի, դուք տենց եք արել, թե տենց չեք արել։ Հա, տենց էլ գրած էր, հա։ Հա, Վարդան, ինչ-որ բան ես ասել։ Ոնց որ տարբերությունը կայանում է նրանում, որ կարող է երկու հատ տարբեր բանի feature-ի unique արժեքների համար նույն բանը ստանանք, այդ security gain-ը ստանանք, ու ոնց որ որը ավելի շուտ հանդիպի, այն էլ կվերցնենք որպես լավագույն ուղղություն, էլի, ոնց որ դա տարբերությունը տալու։ Չէ, չէ, հիմա այստեղ մի քայլ էլ ավել ասեմ, ոնց որ որպես հուշում սենց ասենք, որ ամբողջ բանը այս դեպքի մեջ է կայանում, էլի, երբ որ մենք դիտարկում ենք թվային feature-ներ, այդ դեպքում մեր իմպլեմենտացիայի մեջ, այս իմպլեմենտացիայի մեջ մեր թերություն կա, երբ որ մենք այդ թվային տվյալները վերցնում ենք ու դիտարկում ենք իրանց բոլոր չկրկնվող արժեքները ու դրանց հետ ենք համեմատություն իրականացնում։ Տեքստայինի դեպքում այդ խնդիրը չի լինում, բայց թվերի դեպքում այդ խնդիրը լինում է։ Հիմա ամբողջ բանը կայանում է, թե ինչ խնդրի մասին է խոսքը։ Մի րոպե ժամանակ մտածեք, եթե չէ, արդեն կասեմ։ Օրինակ մտածեք բանի կոնտեքստում, այդ Tom-ի class-ի feature-ը, եթե վերցնենք, դիտարկենք, այդ դրա կոնտեքստում հլը մտածեք ինչ կարա լինի։ Չգիտեմ, Վարանը տարբերակ ուներ, թե։
Դե մտածում եմ, որ կարող է որ float-ը դրան մեջ ընդքնի լինի։ Չէ, սա float-ն էլ այդքան բան չի անում։ Վերջ։ Իսկ կարող է բավականին իրար մոտիկ թվեր կան, որ ինքը որպես unique վերանում ու պետք չի այնպես վերունել իրար ոնց որ այդ մոդիկ թվերը պետք է unique չհամարվեն, էլի։ Մի հատ միջին թիվ վերունենք ու դրանից մեծ նայենք։ Այդ էլ չէ։ Այդ վերջին միտքը դու նորից կասես, ամենավերջին ախտածությունը ասիր։ Էսա մտածեմ ու ուրիշ ձևակերպ եմ։ Հա։ Ո՞տե մի քիչ ոնց որ նման էր։ Երբ որ օրինակ է P class-ը, այսինքն է Tom-C class-ը, դա 1, 2, 3 արժեքներն են ընդունում։ Հիմա մենք ենթադրենք այդ որ այդ աշխատացում ենք այդ feature-ի վրա, լինում է 1, 2, 3։ Հետո վերցնում ենք ամեն մի այդ 1-ը, 2-ը, 3-ը ու դրա վրա այս ֆունկցիան ենք աշխատացնում, որի ներսում արդեն, ասենք այդ բանը threshold-ը տվել ենք 1, սա գործողությունը, համեմատությունը կատարվում է 1-ի հետ։ Տանկ 2-ս լինում է 2-ի հետ։ Տանկ 3 լինում է 3-ի հետ, ուտեղ ինչ-որ մի բան այն չի լինում։ Հիմա օրինակ perch, գիտես, ասես ինչ արում։ Մի քիչ ուրիշ ձև էր իմ մոտ պատկերացումս, որ օրինակ հիմա 1 2 3 ով չէ եղներ, 1 1 ու 1, 1 ու 2 ու հետո 2 3, այդ ոնց որ որ unique-ները նայենք, այդ 1 ու 1 1 ու 2-ը չնայենք, էլի, դա էի ուզում ասել։ Լավ, հələ Վարդանին լսենք։ Դե ոնց որ ինչ էլ անենք, 3-ը միշտ մեջ մտնում է, էլի։ Երբ որ մենք դիտարկում ենք բանը, փոքր հավասար 3 դեպքը, այդ էս ուզում ասես։ Հա, ոնց որ կարա այդ մեծ հավասար թիվ չլինի, էլի, ոնց որ մենք մեծ հավասար ենք նայում, մեծ հավասար կարա չլինի, էլի, բաբջե, բայց ոնց ոնց էլ անենք, այդ երկողները միշտ մեջ են դրել, էլի։ Հա, մենք հա ճիշտ է, մեծ հավասար ենք դիտարկում, ոչ թե փոքր հավասար, այսինքն, երբ որ 1-ի հետ ենք համեմատում մեծ հավասարով, էլի 3-ը մեջն է, երբ որ 2-ն ենք մեծ հավասարով համեմատում, էլի 3-ը մեջն է, երբ որ 3-ն ենք անում, էլի 3 այդ կլասը միշտ մեջն է ստացվում։ Ու մենք փաստացի այդ երրորդ կլասը որպես առանձին չենք դիտարկում, կամ որպես դուրս չենք անում իրան, էլի ոչ մի այդ տրամաբանական գործողության արդյունքում։ Ու դրա համար այդ մի հատ տենց անշան տարբերություն է ստացվում։ Հիմա ձեզ ինչ կարելի անել, որ այդ խնդիրը չունենանք։ Կամ եթե պարզ չէ այսքանը, հլը բան արեք, հարցրեք, նորից կասեմ։ Նարդան։ Կարանք զուտ այդ յունիկ արժեքների մեջ փոքրից հանացնենք ու մետին գումարած մեկ ավելացնենք։ Այդպես այդպես նայենք։ Դա ոները տարբեր։ Ու կարանք ավելի պարզ գործողություն իրականացնենք։ Հենց թեկուզ այդ 1 2 3 օրինակի վրա որ պատկերացնենք, մենք չենք կարող այնս միջնակետերը վերցնենք այդ արժեքներին։ Ասենք օրինակ 1 ու կես, 2 ու կեսը վերցնենք։ Երբ որ 1 ու կեսի հետ համեմատությունը կանենք, բանը 1-ը դրա մեջ ընդգրկված չի լինի։ Երբ որ 2-ը կեսի հետ համեմատություն անենք, 1-ն ու 2-ը ընդգրկված չեն լինի, բայց 3-ը ընդգրկված կլինի։ Այսինքն, այստեղ տարբերությունը մյուս իմպլեմենտացիայի կայանում է նրանում, որ մենք հենց այդ գործողությունն ենք անում։ Նախ մի հատ ես որ վերև գնամ ծառերը դիտարկենք scikit-learn-ով ստացված, հենց տենց էլ արվում է։ Այսինքն ինքը դիտարկում է միջնակետերը, ինչ որ unique արժեքներ որ վերցնում է։ Ինչ-ի՞նչ միջնակետերն է դիտարկում, 1 ու կեսը ու 2 ու կեսը։ Ու այս sense-ը որ անում է ինքը, արդեն այդ խնդիրը վերանում է, որ ինչ որ մի հատ կլաս բոլոր դեպքերում ներառված է լինում այդ true ճյուղի մեջ։ Ու այս մյուս իմպլեմենտացիա մեջ ուղղակի այդ մի մասն է, որ ուրիշ ձևագրված, այսինքն այստեղ ոչ թե վերցնում ենք մենք ուղղակի unique արժեքները, այլ այդ unique արժեքները վերցնելուց հետո բան ենք դիտարկում ենք իրենց միջնակետերը։ Այս գործողությունը, որ անենք, հենց այդ 1 ու կես ու 2 ու կես արժեքները կստացվեն, էլի, օրինակ այդ feature-ի վրա։
Այդքանն էր, իմ ասել այդ կապված ինչ հարցեր ունեք։ Հարցեր չունեք ոնց որ։ Լավ։ Հա, մեկ էլ որ էնտրոպիի դեպքում դիտարկում, էլի նույն արժեքն է ստացվում, ոնց որ տարբերություն չկա արդեն։ Լավ, այսքանը decision tree-ի հետ կապված։ Եթե հարցեր չունեք, անցնեմ SVM-ին։ Սեղելի պետք է լրացնեիք իմպլեմենտացիան, քանի որ 1 ու մինուս 1 էր այդ բանի համար ենք արել, ստեղ 0-ները սարքենք մինուս 1, աշխատացնենք ու ստանանք error։ Երկեմ թենք ինչ նաստերը տարբեր։ Աչ միստեղ ենք այս արկենք։ Միատ որ խնդրեմ կերնել ֆունկցիայի այդ հաշվարկը ցույց կտակ։ Ես հա ցույց կտամ, այնտեղ բանն եմ դզում, ոնց որ։ Այստեղ ոնց որ ամեն ինչ գրված է բանի համար, numpy-ի համար, բայց մենք որ տալիս ենք ու կոնկրետ իմ գրածի մեջ տենց է ստացվում, էլի որ տալիս ենք օրինակ շարք պանդասի այդտեղ ինչ-որ բաներ են չի գնում, հիմա փաստացի ստանում ենք այն ինչ որ պետք է ստանանք, նա մի հատ մյուս աշխատացնեմ ու քննարկենք արդեն։ Այսօրով ենք ստանում այն ինչ որ ստանանք։ Որ մասն ես ուզում։ Այն պոլինոմիալ կերնելը հաշվելու պահը։ Պոլես կերնելները սենց եմ ես իմպլեմենտ արել։ Այդ նախորդ խնդիրը, որ նոր բան եղավ, առաջացավ, այդ x1-ի ու x2-ի dot product-ը հաշվելու ժամանակ, երբ որ np dot էինք օգտագործում, մուսայի մոտ այդ տարբերություն տվեց։ Բայց չգիտեմ, խի, եթե ուզում հարցնեի, բայց լավ։ Այսքան այն խնդիրը, որ ես նոր լուծում էի, այդ դրա մասն է խոսքը։ Հա։ Մատը դեռ նորից հասա, ինչա, ինչն է եղել խնդիրը կոմոդ։ Այդ միջև flat-ին սարքել էի, որ շարքեր փոխանցվում, հետո սարքեցիք բան, հա։ Այդ տեղի dot product-ը հաշվելուց, այդ որ x1 transpose անգամ x2, դա տեղը np dot-ի օգտագործումը, որ փոխեցի ես, ոնց որ շնիկ նշանը դրեցի, այդ խնդիրը լուծվեց։ Ինձ թվաց կարող է այդ է խնդիրը։ Հա, դե բանը dot ֆունկցիան ընդեղ ինչ-որ բաներ ունի, տարբերություններ ունի, իսկ կախված նրանից դու իրան ինչ ես տալի, ընդեղ վեկտոր ես տալի, թիվ ես տալի,
հիմա մանրամասն ամեն ինչ չեմ հիշում, բայց ինքը այս բանից շնիկով գերելաձևից տարբերվում է։ Այս շնիկը ոչ թե dot-ի համար է, այլ բանի, այդ mat mul տած ֆունկցիա կար նամփայի մեջ, դրա համարժեքն է, էլի ոնց որ այլ ոչ թե dot-ի համարժեքն է։ Դրանց տարբերությունները որ բաց կարդաս դոկումենտացիայով բան կանես։ Լավ, շնորհակալ եմ։ Ինչ հարցեր ունեք մյուսները սրա հետ կապված։ Վարան։ Ես իմ մոտ որ աշխատացնում եմ, այդ կերնելի հաշվելը լավ երկար էր տևում։ Ձեր ոնց է ձեր մոտ արած, որ հարագանում է։ Իմ մոտ ուղղակի բան է։ Ինձ ցիկլով բան եմ արել, վերցրել եմ ամեն մի վեկտորը, այսինքն ամեն մի տողը դատասեթի ու դրանց վրա կիրառել եմ այդ կերնել ֆունկցիան։ Հայ մոդելը տենց համարը 3 րոպե մնացել էր դեռ։ Այդ փորձեմ ասեմ, ինչից կարող արեղներ այդ երբ որ տվյալները փոխանցում ենք որպես բան, այդ data frame, այդ վախտի մոդելը 5-6 րոպե տևում էր, բայց որ փոխի սարքի եւ ոնց որ array press-ի արագացավ փոխի մոդը կարողանա։ Այս գործողությունը որ անես։ Հա, առանց սրա հաստատ երկար կեղնի էլի։ Ահագին տանջվել եմ դրա վրա։ Դա, դա։ Ուրիշ հարցեր։ Ոնց որ թե չկան հարցեր։ Գրիգոր։ Ո՞նց որ ֆունկցիա մի հատ predict-ի մասն ցույց կտակ։ Հա։ Predict-ի մասը մտա մի շուտ array-ի մեջ, list-ի մեջ եմ լցրել արժեքները, վերցրել եմ ամեն մի բանը, այդ տվյալը մեր test data-ից ու այդ բանը իր prediction-ի համար ինչ-որ մի հատ արժեք էինք դե հաշվելու, հետո այդ արժեքի վրա կիրառելու էինք, ուրեմն էսի ցանցանենք, այդ արժեքի վրա կիրառելու էինք signum ֆունկցիան, այսինքն մի հատ թվային արժեք էինք ստանում, եթե դա լիներ մեծ 1-ից մեկ կլասներ վերցնելու, եթե փոքր լիներ բանից, եթե մեծը լիներ 0-ից 1 էր ընելու, եթե փոքր լիներ 0-ից լիներ մինուս 1, ու ստեղ ոնց որ այդ արժեքն ենք հաշվում ներսում, այդ արժեքը հաշվելու համար օգտագործում ենք support vector-ները, իրանց գործակիցները, այս ալֆաները, հետո support vector-ների բան label-ները, ստեղ մի քիչ կարելի է ցանել։ Ցանել ցանենք։ Լեկցիաներում գրված բանաձևին համաձայն էլի, այստեղ support vector-ների այդ համապատասխան label-ներն են, մեկ էլ kernel-ն ենք հաշվում ըստ ամեն մի բանի, ուրեմն support vector-ի ու բանի այդ կոնկրետ այդ բանի տվյալի ու վերջում էլ մի հատ էլ բան հանած տեկար, որն էստեղ անում ենք ու այդ արդյունքում ստացված թվային արժեքի վրա կիրառում ենք signum ֆունկցիան ու հետո արդեն կլասն է լինում էլի 1 կամ մինուս 1 հասկանում ես այն մոդել մի հատ հարց կար բանը ոնց որ բաց եմ թողել այդ մասը, տեն հաշվելուց խինենք մենակ ոնց որ բան ամենաառաջի ստացած support vector-ը օգտագործում։ Դա լավ հարց է իրականում։ Ընդհանրապես բանը հիմնականում սենց արվում, ոչ թե մենակ մի support vector-ն օգտագործվում, այլ ոնց ինչ որ միջինացված է, ոնց որ բոլոր support vector-ները հաշվի են առնում այս տեյի հաշվարկի մեջ։ Ու կարծեմ scikit-learn-ում էլ է տենց արած։ Հա։ Չեմ հիշում ով էր ինձ բանը Slack-ով դրա մասին գրել էր։ Եթե հիմա կարող ես։ Հա, դու եք դիգներ կարծեմ։
Ես տարբերությունը նույն Տիգրանը ինձ բաներ անում արցնում էր, որ տարբերությունը ստացում, երբ որ դիտարկում ենք ընդհանրը մի support vector-ը, բայց երբ որ դիտարկում ենք իրանց միջինը, այդ բանը, բոլոր support vector-ները երբ որ հաշվի ենք առնում, այդ դեպքում ուրիշ արժեք է ստացվում ու ստացվում է scikit learn-ի ստացածի պես. Այդ տարբերությունը պետքա որ դրանից լինի. Այդտեղ ոնց որ ճիշտ ու սխալի հարց չկա, ոնց որ ուղղակի աննշան տարբերություն ալնում, երբ որ մենք ընդհանրը միատիկ support vector-ի միջոցով ենք փորձում հետ բերել t-ի արժեքը, ասենց ասած, որովհետև այս t-ն ստանալու համար իրականում բավականա support vector-ներից մեկը օգտագործես, եթե մենք լեկցիային հետ գնանք, այնտեղ բանը, ոնց որ այդ օպտիմիզացիայի ժամանակ t-ի արժեքը ստանալու համար մեզ պետք է գալի ընդհանրը միատիկ բան, support vector իրականում, կապ չունի թե որ մեկը, բայց ոնց որ որպիսի տենց ինչ-որ բաներից խուսափենք, տարբերություններից, հիմնականում տենց օգտագործվում է իրանց բոլորի միջին է ինչ-որ բանաձևերով, բայց այդ տարբերությունը տենց էական չի լինում, էլ այսինքն որ ասես տենց ինչ-որ սխալ մի դեպքը, մյուս դեպքը սխալ չէ, էլի միտեղ ոնց որ ինչ-որ գրքերում ասվում է, որ ընդհանրը միատիկը վերցնես երիկա, մի ուրիշ տեղ ասվում է, որ միջինացվածնս վերցնում, էլի ասես։ Նու մի քիչ կոպիտ ասած, նույն կարգի թվեր պետք է ըղնեն, պլյուս մինուս դրամը, հա երևի։ Հա, ոնց շատ բան չի փոխվում, էլի այդ բանից։ Հա, հասկանալի է, լավ, շնորհակալ եմ։ Ահա։ Տիգրան, դու ինչ-որ ավել բան նայել էիր դրա հետ կապված։ Հա, ես նայեցի, բայց կոնկրետ մետադասեթի վրա այդ տարբերությունը որ տալիս էր տենց աննշան, դա դրանից չէր ոնց որ։ Դա ինչից էր։ Տենց էի չջոգեցի այն։ Բայց ուրիշ տատասեթի վրա այդ տարբերությունը զգացվում էր։ Զուտ այդ support vector-ների քանակի կախված էր։ Այսինքն որ ասում ես տենց զգացվում էր տարբերությունը, որ էական տարբեր էին, հա, քո ստացածները։ Ահա։ Ընդեւ յուրերի մի 10% չափ կլեր էլի։ Նկարով է որ պատկերը մեի, ահագին տարբերվում էին պատկերները։ Դա ու բանը այդ նույնը արել ես նաև այդ միջինացված support vector-ները, որ էլի տեն հաշվարկը, t-ի հաշվարկը փոխել ես ու էլի տարբեր են եղել արդյունքները։ Հա։ Բայց ոնց որ այդ scikit learn-ի հիպերպարամետրերը ճիշտ ես դրա։ Հա, հետո այն որ այդ խոսացինք, տենց դու ուղեցելի նույնն էր։ Լավ, եթե մի հատ եթե դու բան ունես, կարաս ուղարկես նայենք, էլի, սքրինշոթերով բանելով։ Ահա։ Լավ։ Այսքանը բանի մասին, support vector-ի մասին, իմաստով մի հատ էլ dataset կա, որի վրա էլի decision tree-ն կարանք փորձենք, այս dataset-ի հետ ինչքանով հիշում եմ առնչվել ենք մենք։ Եթե սխալ եմ հիշում, ասեք, ես adult coach-ով dataset-ն է, որը ոնց որ մարդկանց մասին է, չափած մարդկանց մասին է, թե որտեղ են աշխատում, ինչքան են ստանում, ինչ կրթություն են ունեցել եւ այլն։ Նայել ենք այս dataset-ը մենք։ Հա, ոնց որ նայել ենք։ Ծրագրավորման դասերից մեկում պետքա որ նայած ենք, միգուցե ես այն վերջի դասերից մեկն ա եղել, որ ես վիդեոներն եմ գցա։ Կարող է տենց բան եղել լինի։ Մի խոսքով, այսի որ import ենք անում, այստեղ մի քանի գործողություն ա կատարվում, նախ բանը, սյուների արժեքները նշված չլինում նախապես, սյուների անուններ ասում արժեքները, դրա համար սահմանում ենք բացայի ձևով, այնտեղ թվային սյունները սկզբում երևի թվային չեն լինում, սարքում ենք թվային, նաշում ստեղ ինչ-որ փոփոխություններ են կատարվում, ու արդյունքում ստանում ենք սենց մի հատ data frame, որտեղ մարդու ամեն տողը մի հատ մարդը, իրանց տարիքն է, թե ինչ տիպի աշխատանք ունի այդ մարդը,
պետական գործի է, մասնավոր սեկտորում է եւ այլն, սովորած տարիների քանակը, ընտանեկան դրությունը, մասնագիտությունը, սեր, բան, ինչա, մրասան, հա, սերը, քանի ժամը աշխատում շաբաթական ու բանը, իր եկամուտը, ուստեղ եկամուտը ի սկզբանե բանը, մի քանի տարբերակներ կա կարծան, մենք ստեղ թողել ենք մենակ բանը, 50,000-ից շատ աստանում, թե 50,000-ից քիչ աստանում տվյալ մարդը, ու հիմա ոնց որ կփորձենք այս սրա վրա ինչ-որ բաներ անել decision tree-ով, ընդ որում ստեղ նաև ամենավերջում բան եմ արել, ֆիլտրել եմ, մենակ թողել եմ հավասար քանակի տվյալներ ամեն մի կլասից, իսկ սկզբանե կարծեմ բավականին տարբեր էին էլի, իսկ ունենք երևի այնտեղ ուրիշ բաշխվածություն։ Հիմա ստեղ բան եմ անում, one-hot encoding եմ անում, այն սյունները, որոնք որ բան կատեգորիկալ տվյալներ են իրենցից ներկայացնում, դրա համար ստանում ենք սենց մի բան, դե օրինակ ստեղ չգիտեմ, այս work class private-ը 0 է, եթե մարդը մասնավոր սեկտորում չի, 1-ը, եթե մասնավոր սեկտորում աշխատում կամ ընտանեկան դրությունը, սա մի քանի տարբերակներ կան, հա, մենակ ամուսնացած ու բան չի, նաև կան, որ հիմա չեմ հիշում որը որներ, բայց որ ոնց որ բաժանված կամ տենց ինչ-որ տարբերակներ կա, այդ դատա սեթի մասին ավելի մանրամասն կարելի է իր լինքով գնալ ու կարդալ։ Ստեղ նեսա, ստեղ տարբերակներ կա բաժանված, երբեք չամուսնացած, divorce to separate-ը չգիտեմ ինչով են տարբերվում, բայց ինչով է։ Այսքան արել ենք արդեն, հիմա ստեղ բաժանում ենք երկու մասերի, train test ու բան անենք, ծառ կառուցենք ընդամենը երկու խորությամբ, ու ստանում ենք սենց արդյունքներ, հիմա այդ ծառը պատկերենք, երբ որ այս տվյալների վրա ծառ ենք կառուցում, նախ առաջի feature-ը, որի վրա լինում է այդ տրողումը, ինքը բանա, ամուսնացած, հա, այդ բանա feature-նա, եթե 0-ը ուրեմն ամուսնացած չի, 1-ը ուրեմն ամուսնացած, այսինքն սենց չամուսնացածներն են, եթե չամուսնացածը ուրեմն բանա, մի մերկյան, ստանում է ավելի քիչ, սեղ կարելի է դնել տոկոսայինը, որ ոնց էր proportional, չէ տան շեր, proportion երևի, սենց ավելի աշտա, ուրեմն ու եթե բանը իրենց սենց հասկացանք, որ եթե չամուսնացած են ավելի քիչ են ստանում, եթե իրենց կրթության տարիների քանակը 12-ից քիչ է, էլ ավելի է շատանում բանը, քիչ ստացողների քանակը, 50,000 դոլարից շատ ստացողների քանակը, ու այս միջոցն էլ արդեն երբ որ բանը, ուրեմն ամուսնացած են լինում, այս դեպքում արդեն մեծամասնությունը ավելի շատ են փող ստանում, եթե դիտարկում ենք կրթության բան տարիների քանակը, եթե 10-ից ավել տարիներ մարդիկ սովորել են, իրանք էլ ավելի շատ են փող ստանում, եթե չէ, ստեղ բավականին մոտ են իրար այդ բաները, պրոպորցիաները, բայց էլի տենց աննշան տարբերությամբ
ավելի շատ են ստանում նրանք, ովքեր սովորել են։ Եթե դից, եթե միջավերջ կառուցենք ծառը, ուստեղ արդեն ակնհայտ overfitting ենք ունենում train data set-ի վրա 98-ին մոտ accuracy ալնում, բայց test-ի վրա 73, ընդ որում այս սրանից ավելի քչանում է accuracy-ն։ Եթե այստեղ ընդամենը երկու խորությամբ ծառ ենք կառուցում, ավելի շատ բաներ ճշգրիտեր լինում արդյունքը, բայց երբ որ միջևերջ ենք կառուցում, այստեղ արդեն վատանում է ծառը։ Ուստեղ բանա փորձում ենք ոնց որ օպտիմալ պարամետրեր գտնել, էլի grid search-ի միջոցով նորերը արցում են։ Իս ցևենը grid search-ում ինչա, ցևը որ հավասարի cross validation։ Հա, այդ folder-ի քանակը։ Այո, այսքան ինքը ընդհանուր data set-ը բաժանում է 5 մասի, ու այս պարամետրերը ամեն մեկը կիրառում է այդ մասերի վրա, ոնց որ որպեսզի հասկանա, թե որ պարամետրին է պարամետրի դեպքում է այդ cross validation accuracy-ն ավելի մեծ։ Մերսի, հասկացա։ Հիմա երբ որ արդյունքները նայում ենք, այս data frame-ը մեզ որպես այդպիսին շատ ինֆորմացիա չի տալի, եթե ուզում ենք հենց ամենալավ պարամետրերը տենանք, որն է լինում, այս best parameter-ը, որ աշխատացնում ենք, հենց այդ ինֆորմացիան է վերադարձնում, այսինքն այստեղ խորությունը, երբ որ 5 ենք դնում, այդ դեպքում այդ cross validation accuracy-ն ավելի մեծ է դառնում, ու երբ որ minimum sample split-ը դնում ենք 3, այսի ինչ էր այս minimum sample split-ը։ Վարդան, դե այդ սպլիտը անել, թե քանի հատ տվյալ պետք է լինի, որ մենք սպլիտը շարունակենք։ Այո, եթե իշնում ենք ու տանում ենք 3 հատ տվյալ ընդհանրը մնաց է, էլ 3-ից քիչ կամ էլ չենք շարունակում սպլիտ անելը։ Հիմա երբ որ մենք լավագույն պարամետրը գտանք, դրանով աշխատացնում ենք, արդեն այդտեղ շատ ավելի լավ արդյունք ենք ստանում։ Այսինքն overfitting գրեթե չկա, այսինքն շատ աննշան է, ու բանը test-ի վրա accuracy-ն բավականին մեծանում է։ Ուստեղ նաև նկատեք, որ ես այդ գործողությունը, այսինքն պարամետրերի ընտրությունը կատարում եմ մենակ train data set-ի վրա, այսինքն ես test-ը չեմ օգտագործում ընդհանրապես։ Ու երբ որ մենք train-ի վրա cross validation անելով այս պարամետրերի լավ կոմբինացիա ենք ստանում, ինքը ճիշտ է դեռ նախ բան չի, որ անպայման չի էլի, որ իրանով մենք թեստի վրա լավ արդյունքներ ստանանք, բայց գոնե ինքը մեզ բան անում, տենց ոնց որ ավելի քիչ անորոշություն է թողնում, ու դրա պատճառով մեծ հավանականությամբ ավելի լավ արդյունք ենք ստանում թեստի վրա, քան թե եթե մենք մենակ ասենք ինչ որ մի հատ սպլիտ անենք ու դրա վրա փորձենք պարամետրերի արժեքներ ընտրել։ Այստեղ ցուցադրված, որ մենք կարանք լրիվ նոր decision tree ոնց որ բանանենք, սահմանենք ու այն լավագույն պարամետրերը տանք այդ decision tree-ին, այս իր set params բանով, մեթոդով, ու նույնձև էլի կարանք իրան fit անենք ու բարձրին արդյունքները ստանում ենք։ Հա, այս decision tree algorithm-ի մեջ մի հատ լավ բան կա, կողմ կա, որ ինքը մեզ վերադարձնում է ասած մի հատ բան, feature importances կոչվող ուրեմն attribute, դա այն ինֆորմացիան է, թե որ feature-ներն են առավել կարևոր, իսկ այդ կարևորությունը ստացվում է բանի միջոցով, այսինքն թե որի դեպքում ենք, որ մենք split ենք անում, շատ բան ենք ստանում, ինֆորմացիա ենք ստանում, դրա հիման վրա ինքը մեզ վերադարձնում է սենց ինֆորմացիա, այսինքն թե որ feature-ներն են առավել կարևոր ու օգնում մեզ, որպեսզի հասկանանք մարդիկ ոնց որ շատ թող են ստանում, թե շատ թող չեն ստանում, կախված իրենց ինչ-ինչ տվյալներից, ու այդ
տվելները կարևորության բանով որ դասավորում ենք, սկզբից գալիս է մարդը ամուսնացած է թե չէ, ու կոնկրետ այս տվելների վրա ամեն դեպս այդ ինֆորմացիան կարողանում ենք էլի ցույց տալ։ Կրթության մակարդակն է լիքը բան որոշում, ինչ որ կարելի է գուշակել, ու հետո գալիս է տարիքը, աշխատաժամանակը եւ այլն էլի, հետո արդեն սենց հերթականությամբ գնում է։ Այսքանը այս decision tree-ի հետ կապված, չգիտեմ, եթե ինչ-որ հարցեր ունեք, այնպես քննարկենք։ Վարան, իսկ կար փորձենք այդ, որը որ շատ քիչ է, ինչ որ importance-ը, դա հանենք, ունենին բանը պատկաստում։ Հա, շատ լավ բան ասում Վարանը, հիմնականում երբ որ մենք այս վերլուծությունը կատարում ենք, այսինքն դիտարկում ենք, թե որ feature-ներն են կարևոր, որոնք են ոչ այդքան կարևոր, հա, մենք կարող ենք փորձենք բան անենք, դուրս թողենք այն feature-ները, որոնք այդքան է կարևոր չեն, ու այդ գործողությունը կարա նպաստի, որ մենք ավելի լավ արդյունք ստանանք, հիմա ոնց որ կարանք այդ այդ մասը անենք, հա, այսինքն մենք ուզում ենք հիմա թողենք մենակ նրանք, որոնք ենթադրենք, չգիտեմ, այս 001-ից բարձր են, հա, իրանց այս importance-ից կոչվող feature-ը, միարկան այս TF-ը մեր մոտ։ Հիմա ես որպիսի ֆիլտրեմ հետագայում սյուները, ես կվերցնեմ սրա ինդեքսը, այս բաները, ու իրա մեջ կթողնեմ importances, որոնք որ մեծ են, ասենք 0.00, լավ, 1-ից ենթադրենք, sense for անենք, ինքը մեզ վերադարձնելու է արդեն այդ հարաբերական կարևորները, sense ասած, ու այս էլ երկեն, եթե մի անգամից կիրառենք մեր train-ի վրա, հա, X train. Սենց կլինի մի բան, թե չէ։ Սենց կլինի մի բան, այսքան ստեղ արդեն մենք գործ ունենք բոլոր feature-ների հետ, որոնք մեր կարծիքով ավելի կարևոր են, ու սրա վրա փորձենք training-ը անել, train, անունը դնենք խոսքի 2, ու test-ն էլ պետք է ենթարկենք այս նույն գործողությանը, ուղղակի թեստ կրենք, ու աշխատացնենք այսքան բանը ներքևից, ստեղ 2, ստեղ 2, ու ստեղ 2, ու տանց չել լավացավ ոնց որ, նույն բանը մնաց, մեկի կոնցոր մի քիչ ավելի խստացնենք այս պահը, ենթադրենք, ցինք ենթադրենք, ուզում ենք մենակ այս առաջի 3-ը թողենք, այսինքն 001-ից մեծ, ստեղ ոնցոր շատ աննշան լավացավ, բայց էլի, այնց ես իմին շատ չի էլի արդյունքը։ Մի խոսքով սենց բաներ կարելի անել, փորձել, ուրիշ հարցեր կան, Աման։ Ես մի հատ բան հարցնեմ, ասենք որ ինչ-որ overfitting-ով արդյունք ենք ստացի, ասենք թե train-ի վրա ասենք 98%, նենց ասենք 75%, բայց ասենք ինչ-որ բան փոխում ենք, ստանում ենք ասենք ստաբիլ, ասենք 71%, ասենք train-ի վրա 72%, ես վրա 71, այդի որն ավելի լավ, այդ երկրորդ տարբերակը ավելի լավ է։ Չէ, մեծ հաշվով, այսինքն ոչ այն է լավ, ոչ այն է լավ, էլի, եթե դու բանա, դու տվյալների վրա կարողանում ես overfit անես, նշանակում է քո մոդելը կարողանում է այդ տվյալների վրա սովորել, հիմա ստեղ արդեն հարցը դառնում է, թե այն տվյալները, որ դու իրեն տալիս ես, դրանց հետ կապված ինչ-որ խնդիր կա, կարող այդ տվյալները բան անես, չգիտեմ, շատացնես, այդ խնդիրը օրինակ կարգավորվի թեստի վրա, կամ նույնիսկ գործողությունը միգուցե ասենք ինչ-որ feature-ներ դուրս թողես,
ինքը այդ խնդիրը ավելի կարգավորվի, այսինքն բանը թեստի accuracy-ն ավելի բարձրանա։ Այսինքն քո նպատակը պետք է լինի ավելի շատ այդ բանը overfitting-ի խնդիրը լուծես, որպեսզի այդ թեստի accuracy-ն բարձրանա, բայց քեզ մյուս կողմից պետք չունես բան ունենաս մոդել ունենաս, որը հա ինքը overfit չի անում, բայց նաև լավ արդյունք չի տալիս։ Սենց էլի, եթե մեկնաբանեմ։ Այսինքն եթե բանի վրա, ասենք 98% ստացել ենք, հաստատ կարանք լավացնենք, որ այդպես բարձրանա։ Սենց ասեմ, հաստատ կարանք լավացնենք, հետ մի քիչ հարաբերական է։ Եթե օրինակ դու ինչ որ data-ի վրա train ես արել, բայց հետագայում այդ նույն բաշխումից չի գալու քո data-ն, դու դրա վրա այդպես վստահ չես կարող լինես։ Այսինքն իրական կյանքում դու ինչի վրա որ իրականացում ես training-ը, հետո կարող է լրիվ ուրիշ տիպի տվյալներ գան ու քո մոդելը քեզ օգտակար չլինի։ Այսինքն քո մոդելը հենա լրիվ այդ տվյալների վրա չի սովորել։ Այսինքն ստեղ միանշանակ մենք չենք կարող ասանք էլի, որ եթե ինքը 98% ալինում օրինակ training-ի վրա, ուրեմն ինքը հաստատ կարա բան է հետագայում եկողների վրա նույն ձևով արդյունք տա։ Սա լիքը բան կախված է, թե դու ընդհանրապես այդ խնդիրը խնդրի համար ինչ տվյալներ ունես ձեռի տակ ու արդյոք այդ տվյալները բավականին ներկայացուցչական են այդ խնդիրը լուծելու համար, էլի։ Այդտեղ լիքը բաներ կան, էլի, միանսներ կան, որ այդպես միանշանակ չես կարա ասես այն միտքը, որ դու ասացիր, էլի։ Հասկանալի։ Ուրիշ հարցեր կան այդտեղ։ Ոնց որ չկան։ Հիմա ես այդտեղ մի հատ բան ավելացնեմ։ Lab 3-ի մեջ ավելացնում եմ մի հատ բան, այնց folder zip-arած, որի մեջ test նկարներ են, էլի, այն խնդիրը, որ տվել էի դրա համար։ Այսինքն եթե ովքեր են նախ փորձել այդ խնդիրը լուծել, ասենց ասեմ։ Հիմա ովքեր որ աշխատել են այդ խնդրի վրա, այս տվյալները ձեր մոտ քաշեք ու այս test image-ը որ գրած ա ու դրա վրա մի հատ աշխատացրեք ձեր մոդելը, նո տենանք ինչ եք ստանում։ Ամենի հարցն է։ Հա։ Ինչ խնդրի մասին են խոսք գնում։ Այս lab 3-ի վերջում, ասես մի հատ խնդիր էի տվել, ձեզ dataset էի տվել, images get rar sense bound of file-ով, ու դրա վրա խնդիր էի տվել, ինչ որ 6 տեսակի ռազմական օբյեկտների կլասիֆիկացիայի խնդիր էր Google-ից վերցրած նկարներով։ Ես միջև այդ ամեն ինչ անեի, կարամ ես հմիկ վատանայինից հարց տամ։ Եթե լուծումը չես արցնում, էլի։ Որ կար, հա, չէ, եթե հանկարծ ես բան եմ հարցնում, որ պետք է նորմալ չեմ կատակ։ Բան այդ bootstrap-ը որ պետք է բանանեինք, ներկայացնեինք։ Հա։ Ֆունկցիան գրեինք այդտեղ, ոնց որ feature-ների դասավորվածության մասին բան չկար գրած։ Ես մենակ ոնց որ տողերը որտեղ պետք էր թողել են որ կրկնվի, բայց bootstrapping-ի մեթոդի մեջ սյուների հետ գործողություն չես անում դու, սյուները չես ստուգում։ Բայց հետո այն random forest-ի մեջ այդ կոմենտները եմ գրած էր որ պետք է այդ մեր feature-ների դասավորվածությունն էլ ինչ որ պետք է գա, բայց ինձ ընդհանրապես պետք չեկա ու ոնց որ նորմալ էլ արդյունքներ եմ ստացել, այդ ինչից կեղմ մի բան են չեմ անում։ Այդ նորից մի վարքան է սա նորից կասես որ podcast-ն այսքան դեռ գրված է որ բանը սյուները որ դու ֆիլտրում ես, այդ ինֆորմացիան քեզ պետք է գալու։ Ճիշտ հասկացա։ Ոչ թե ֆիլտրում եմ դասավորվածությունը, որ փոխում եմ այդ անունները, չեմ հիշում, էսա բացեմ, որ ավելի կոնկրետ։ Հա դու կարող ասենք դու նենց ես իմպլեմենտ արա այդ ամեն ինչը, որ չգիտեմ, սյուների անուններով ես ինչ որ գործողություններ անում, հա, հետագայում ենթադրենք այդ random forest-ը որ կառուցում ես, դե հետո որ ինչ որ տվյալի համար prediction պետք է անես, կարող է օգտագործում ես այդ սյուների անունները, բայց ես օրինակ չգիտեմ, օգտագործել եմ ինդեքսները, ենթադրենք, դրա համար կարևոր է եղել թե որ սյան ինդեքսներն է, որ սյուներն է վերցվել, ինչ որ ծառ կառուցելու համար, էլի, այդ random forest image։ Հա, լավ, հասկացա, լավ, տարբեր մոտեցումներ ա եղել, ես ասեցի ինչ որ մի բան ինչ եմ արել, որտեվ նորմալ էի ստացել բաները։ Չգիտեմ, իմ բանով եմ ես ոնց որ այդ կոմենտները գրել, կարող դուք ոնց որ լրիվ ուրիշ ձև անեք, ու էլի նորմալ լինի, էլի։ Վերջի հաշվով ամենակարևորը այդ բանն է, չէ՞, accuracy-ն, որ նորմալ ստացվի մեկին մոդի։ Հա։ Դե այդքան էլ չէ։
Կոնկրետ այդ բաների վրա, որ ես տվել եմ, կարևոր է, որ մեկին մոտ բան ստացվի, որ բան լինի, էլի, ոնց որ տվյալների վրա սովորի։ Այդի գոնը ինդիկատոր կլինի, որ ճիշտ է արվել, էլի, ինչ որ բան։ Հա, լավ։ Այն մարդիկ, ովքեր փորձում են, սենց կարակ է zip file-ը upload անեք ու unzip անեք իրան, հետո պտի որ ինչ-որ ֆունկցիաներ ունենակ, որով կարակ առակ թեստ անեք։ Կամ արդ, որ արդեն արել է։ Չէ, այս բանը զիպով եմ արել փաստորեն, զիպի համար այս մի տողը պետք է աշխատացնեք, որ անզիպ անեք։ Հենց ձեզից մեկը պատրաստ լինի, կասեք, դուք եկել է ներկայացնելու սրալությունը ամեն դեպս այսօր։ Մարդկա, որ պատրաստա, մի հատ նորից ձեռք բարձրացեք էլի, ովքեր վարել էին։ Օրինակ Տիգրան, դու ստուգում ես հիմա, թե ոնց։ Նոր միացավ ես անում եմ։ Հա, մյուսները, Դավիթ, Լևոն։ Ես փորձեցի accuracy-ն շատ վատ է, էլի, 26%։ Մոտել է ցածր accuracy-ն ստացվում, մոտ 26%։ Հա, Դավիթի հետ նույն դամիկ։ Իսկ Վարան, դու։ Ես փորձում եմ։ Հա։ Դե Լևոն կամ Դավիթ, ձեզնից ով է ուզում ներկայացնեք ձեր լուծումը ամեն դեպքում, ես նենց նկարներ եմ դրել, որ ամեն դեպքում դժվար կլիներ էլի շատ բարձր բան ստանալը, բայց հետաքրքիր է ոնց եք մոտեցել խնդրին։ Սկզբից մի հատ չասած բանավոր չէ, եթե հնարավոր է հենց բանը սքրինը չեր արա։ Հիմա ուրեմն ես այս անջատենում է։ Երևում է հիմա։ Հա, երևում է։ Սկզբից pickle-ներ ենք սարքել, որոնց մեջ դրել ենք feature-ները pixel-ների տեսքով։ Հա։ Մեկ էլ իրանց բաները արդեն հենց label-ները։ Հա։ Դրանից հետո data augmentation-ը սենց ենք արել, վերցրել ենք նկարները, horizontal-ական ենք պտտացել ու բան convolution ենք արել, այս բանով կերնելով։ Հետո արդեն իրան դրել ենք բանի մեջ, SVM-ի մեջ ու հենց այդ ուղղակի ստացանք, այստեղ տարբեր պարամետրով փորձեցինք ու ամենալավը ոնց որ 26% էլի հենց ստացանք։ Իսկ այդ բանը validation-ի վրա ինչքան էիք ստանում էլի։ Այդքան բարձր չի, ամենալավը որ ստացանք մոտ 40%-ն է եղել։ Հա։ Իսկ բանը, օրինակ, այդ պարամետրի ընտրությունը բան ո՞նց է կատարել։ Grid search-ով ենք արել, էլի այդ անցած անգամ էլի, հիմա ուղղակի վերջին մնացած բաներով դրեցի։ Հասկացա։ Պարամետրը։ Տիգրան, դուք ուզում ես ներկայացնել սկզբությունը։ Հսա քշեմ եմ դեր։ Լավ։ Լարամ, դու պատրաստ ես։ Բա մնացածը թի՞ չեք փորձել, որ դժվար դժվարության եք հանդիպել կամ։ Պատասխանեմ։ Կոնկրետ է։ Ասա։ Ժամանակի մեջ չտեղավորվեցի շատը այդ դա feature engineering-ը բանա, դրանք սաղ ասեցի մի հատ լավ ուսումնասիրին, որ հասկանալով անեմ, այն էլ չտեղավորվի ժամանակի մեջ։ Լավ, այս խնդիրը բան ենք անել, էլի, ասենց հələ թողելու ենք, փորձեք, չգիտեմ, մյուս շաբաթ կարանք մի հատ քննարկենք, հետո ես կարամ ինչ-որ բան տես ցույց տամ, էլի։ Հա, որ շորանք շաբաթ կիրակերնի լավ։ Որ ես ասեմ, քիչ չստացվես։ Դե դա մի հատ շաբաթ կիրակի ունենալու եք։ Իսկ մի հատ հարց տամ, էլի, այդ cross validation-ը բանա, դրանք կարանք այդ scikit-learn-ի բաների իմպլեմենտացիաներ օգտագործենք։ Հա, ամեն ինչի համար կարա։ Ձեռով գրածը։ Չէ, ամեն ինչի համար կարա օգտագործեք scikit-learn-ը, բայց մենակ մեր անցածների մասով ցանկալի կլինի, էլի։ Դե հա, էլի, հա։ Միջևը կարա մի հատ էլ հարց տամ, որ ասենք, բանչանենք, հա։ Իսկ մեր այս դասընթացի շրջանակում մենակ ոնց որ sense classificator-ներ ու algorithm-ներ պետք է անցնենք, թե հետո ցենք վերջնամասերում արդեն այդ տվյալների պահպանման ու չգիտեմ ուրիշ բաներ էլ կանցնենք։ Կոնկրետ էս machine learning-ի ընթացքում դե ալգորիթմներ ենք անցնելու, ոչ միայն կլասիֆիկացիայի, դե ռեգրեսիա էլ ենք անցնելու, նաև unsupervised learning-ի ալգորիթմներ էլ կանցնենք, բայց հիմնական դե շեշտադրությունը կոնկրետ էս կուրսի բանն է,
ալգորիթմների հետ ծանոթացումն է ու պլյուս ինչ որ գործնական խնդիրների լուծում, հա, ոնց որ անում ենք այս գործնական դասերին, ու այդ տվյալների պահպանում բան այդ օրինակի համար ասեցի էլի, ինչ որ ուրիշ որ ասենք այս ալգորիթմի մի ուրիշ բան է։ Չէ, ճիշտ ասած, որովհետև այտենց ինչ որ մա հա լիքը բաներ կան կողմնակի, որ օգտակար են, ասենք, իմանալու համար եւ այլն, բայց կոնկրետ այս կուրսի շրջանակներում այսքանն ենք էլի մենք անելու, այս ավել բան չենք անելու, այսինքն ալգորիթմերի հետ ենք ծանոթանալու, իրենց կիրառելու ենք։ Մեկ էլ ինչ որ, ասենք, այսպես խնդիրներ եմ տալու դուք անեք, կամ ինչ որ մրցույթ կկազմակերպեմ, օրինակ Google-ում ձեր միջև ինչ որ խնդիր կտամ, կփորձեք լուծել, լավագույն լուծում ստացողներին ինչ որ միավորներ կտանք եւ այլն, այսինքն այս ամեն ինչը շրջանակներում առնելու ամեն ինչ։ Հм, լավ, բարձա։ Հм, չստացվեց Տիգրան կամ Վարան։ Մի 3 րոպեից կան, ասենք ցույց տա։ Հա, իսկ կարող ա ոնց որ այդ ընթացքում ասես ինչ ես արել, մինչև ոնց որ այդ եթե ինչ որ բան ran ես անում, դա պրծնի։ Հիմնականն է edge detection եմ արել, հորիզոնական ու բան։ Չես ուզում էկրանը չերանես, դա ցույց տաս։ Սում հերախոսով է սա փոքր։ Ահա, օքեյ, լավ։ Լավ, եթե արմար չի ոչինչ։ Հա, ոնց բանավոր ասես։ Որիս շատ բաներ փորձեցին, դե հոգեր բան, դե քենի կար, բայց ամենանորմալը դա ստացվեց հորիզոնական ու վերտիկալը նայում եմ իրար գումարում, մի հատ նկար ստանում։ Զուտ ուղակի գումարում ես, հա, թե քարոքսես բարձրացնում։ Չէ, այդ ես եմ իզնից հորինը չեմ նայ որ տենց բաները։ Ահա, հորինը լես պաստա։ Հա, հետո 38% ամենաբարձրն ա եղը այդ validation-ի վրա, հա։ Հա, այս թազով հլա դեռ չեմ կամ քշեմ ստեղ թիմերա տալի։ Բայց որ ասում ես հոգ բանը դրանք ուսումնասիրել ես, թե ոնց։ Մեծ հաշվով չէ, որտեղ ժամանակը հերիք չի անում, դες շատ բաներ էի փորձում, որ տենամ որնակոնը լավ եղնեմ, որ հետո նայեմ։ Որտեվ այդ հոգը որ տենց նայի, որտեվ այդ հորիզոնական, այդ վերտիկալ, որ ասում ես, դրանց հետ ուրիշ բան անում էլի, զուտ որ համախմբի այդ երկուսը դու գումարում ա, այլ քարոքսի ա բարձրացնում, գումարում է թուն, եթե արոմատը վերցնում։ Դե հազար հատ պարամետրեր էր տալի, դենց չեմ հասկացել։ Վարամ, իսկ դու ինչ ես փորձել։ Ես էդ դետեկշնը փորձեցի, ինչ որ լավ բաներ չտվեց, հետո բլուրն եմ փորձել, ինչ որ 2-3 անգամ բլուր որ արեցի, 53% վալիդեշնի վրա ստացել եմ։ Հետաքրքիր է։ Այսք մնացածը ոչ մի օգմենտացիա չէ կարել, նոր տվյալներ շատ ասնել բան չէ փաստորեն։ Հան Տիգրան, սպասենք, թե թողենք մյուս անգամ։ Եթե մտածում ես, որ կլինի, սպասենք։ Կլինի, 2 րոպեից կլինի։ Հա, մենք սպասենք։ 10 րոպե, 2 րոպե, ասենք։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, ժողով տվեք, տենց այս ժամանակը տենց կօգտագործենք։ Գրիգոր։ Ես սովշին ես էլ եմ մտածում այդ խնդրի վրա, մտածում ուզում եի, ասենք, խոսքի նկարից, օրինակ հիմա ճուղի նկարը վրա խոսքի քանի հատ ակ կա, չոր տենց ալգորիթմերը իմ անցալ էլի, որ խոսքի ստանամ մի հատ տենց ինչ որ դատա, խոսքի նկարից այդ պատկերը ունի այդ փողը, չգիտեմ 4 հատ ունի, չոր տենց բաները փորձում ունի, բայց ինչ որ կոնկրետ ալգորիթմեր դες չգտա, նա կարակ ինչ որ տոնց բան հոշեք, որ շարունակեն, կամ էլ եթե դուցնա բան չի։ Հա, հիմա տես, այդ որ ասում ես, այսպես կոնկրետ ակ գտնես նկարի մեջից բան, այսպես բան դժվար թե գտնես, որոնց ինչ որ ալգորիթմ, որը քեզ նկարի մեջից կասի, օրինակ, չեմ, քանի հատ ակ կա։ Բայց այս գործողությունները, որ օրինակ մենք անում ենք, ենթադրենք, օրինակ որ Տիգրանը որ ասում էր edge detection-ը, այսինքն նկարի մեջ ինչ որ եզրերի դետեկցիայի խնդիրը, ինքը իր մեջ ոնց որ այն է պարունակում, որ վերադարձնում է նկարի մեջի օբյեկտների եզրերը, մեդ եզրերի ինֆորմացիան, որ դու ունենում ես ու դրանց հետ ինչ որ գործողություններ կարելի անել կախված ալգորիթմներից, օրինակ այդ հոգը, որ ասում ա բան, ինքը նկարից առանձնացնում է ինչ-որ մի հատ feature vector, նկարը ներկայացնում է vector-ի միջոցով։ Ու այդ vector-ի մեջ արդեն այդ ինչ-որ ձևով այդ քո ասած ցենք ակերի ինֆորմացիան ինչ-որ մի ձև բան արված, ոնց որ ասած կոդավորված կա։ Այսինքն երբ որ դու եզրերես նայում, այդ չգիտեմ, ակերը ինչ-որ հատուկ
բան ունեն, չէ՞, ասենք չէ, կլոր են ենթադրենք կամ այդ փողը ասենք երկար է, ինչ որ այդ ամեն ինչը այդ feature vector-ի մեջ ինչ որ ձևով ընդգրկված է ալում, ու երբ որ դու օրինակ այդ feature vector-ի վրա ինչ որ գործողություն ես անում, classificator-ը train անում, արդեն այդտեղ ոնց որ այդ ամեն ինչը անուղակի ձևով ընդգրկված է լինում։ Իհարկե ուրիշ մոտեցումներ կա, հա, հիմա եթե դու ինչ-որ ալգորիթմ կառուցես, դու մտածես, որ հենց նկարի մեջից ակեր, առանց իհարկե դու շատ բան բարդ ինչ-որ հաշվարկների կգտնի, դա էլ կարող օգտակար լինի, բայց սովորաբար այդ գործողությունը դա անուղակի ձևով է արվում, էլի։ Նշանչա մի հատ բան էլի հարցնեմ։ Ասա։ Ես ինձ փորձեցի բան տրեյնի վրա արեցի, ոնց որ ստացա 100%, այսինքն ամենայն հավանականությամբ overfit եմ չեղել։ Հա, եթե տրեյնիդ վրա դու 100% ես ստանում, նշանակում է այդ տվյալը անգիր արա ինքը, էլի։ Բայց եթե ասում կարա հետագան խնդիր առաջացնի, կարա չառաջացնի։ Այդ ի՞նչ ալգորիթմ ես օրինակ overfit անա։ Այդ նույն որ Լևոնի բանում նայեցինք, ինձ է բայլի արած։ Հա, SVM-ը։ SVM-ը։ Տեսնախ, կարաս դու օրինակ train-ից վրա 100% ստանաս, բայց բան ասենք test-ից վրա էլ ենթադրենք տենց 100%-ին մոտ արդյունք ստանաս, դա իհարկե կատարյալ դեպքում է, էլի տենց լինում, բայց հնարավոր է տենց չլինի։ Այստեղ պատճառները տարբեր են։ Պատճառներից մեկը այն է, որ դու ունես շատ քիչ տվյալ ու դրա վրա հեշտ է overfit անելը։ Դրա համար խոսքի այդ խնդիրը լուծելու համար քեզ կարա օգտակար լինի data augmentation։ Augmentation-ը դեպի արհեստական ձևով ունեցած տվյալները շատացնելն է։ Հնկետի կարա տարբեր ձևերով կատարվի, էլի, ասենք, իհարկե, ekran-ը share անեմ, երկու բան գրեմ, ասենք օրինակ data augmentation-ը բան անենք։ Ես արեցի։ Հա, հեսա կնայինք։ Մենք process-ենք image at Սինխրոնակներ ինչ-որ նկարա, որը ասենք փոքրացվել է ու ասենք միգուցե տենց zoom-ը արվել ենթադրենք կամ բանը շրջվել է տարբեր բաներ կամ գույնն է ինչ-որ փոխվել է, այսինքն եթե դու մտածում ես, որ տանգը կարա լինի ինչ-որ կանաչ գույնի, կարա նաև լինի ենթադրենք մոխրագույն գույնի, դրա համար կարաս ասենք նկարը դարձնես նաև չգիտեմ մոխրագույն։ Դա տարբեր տեխնիկաներ կա այս augmentation-ների մեջ, որ օգտակար է լինում, ասենք ինչ-որ լուսավորությունն է փոխել, ուտած դու արհեստական ձևով նկարներ ես շատացնում, դրանց վրա որ train ես անում, արդեն մի քիչ բան է, overfitting-ի խնդիրը կարաս մեղմացնես, էլի։ Ասենք չգիտեմ, ես նկարը կա, կարաս այսպես crop անես, ենթադրենք, այսքանը վերցնես ընդամենը, կամ բանանես, խամրացնես, ենթադրենք, հա։ Տարբեր տեխնիկաներ կան։ Կարամ link-եր դնեմ տենց այս տեղերից, որոնց կարամ բացատրեմ էլ այդ ամեն ինչը ոնց անել։ Հիմա եկեք Տիգրանին լսենք։ Տիգրան share կանես էկրանը։ Հա, արդեն միացրեցի համակարգչով։ Ստենում ներս։ Ռեվմա։ Հա։ Ես այդ առաջին այդ քենիներ, որ փորձել եմ։ Հա։ Ես այդ իմաստած x ու y-ն է, հորիզոնական ու վերտիկալ։ Այս վերջնական լուծումը սրանց ուղակի գումարն է եղել։ Ահա։ Ես այդ հոգն է, որ փորձել եմ, բայց ավելի վատ ռեզալտեր ու շատ երկար էր գնում, այդ շատ բան չարեցի։ Այստեղ այդ կարդում եմ բան, ու ես արդեն նոր տեստով սենց բաներ եմ ստանում։ Ես իրեք ամենալավ ոնց որ ռեզալտներն էի ապահեմ օտես պարամետրերի, հա։ Մնամեծը 3.3-ն ախնում։ Ես իմ տված տեստի վրա, իսկ բանը, այս որ գրել ես X train, այդ X train-ը ինչն է։ Այն իմ տված train-ը, թե validation plus train-ն է։ Չէ, այս հին train-ն է,
Այդպես էլ օրինակ լավ կլներ որ validation-ը գումար էիր ու այդ վերջնական training-ը հենց իմ տված բոլոր տվյալների վրա անեիր։ Հա, ուղղակի չէի մտածել որ տենց ֆորմատով կգա, դրա համար ստելիքը խնդիր առաջանում։ Ես ուտ փոխել եմ validation-ը, ստազեն եմ գցել։ Լավ, ինչ որ հարցեր ունեք դուք Տիգրանին։ Եթե հարցեր չունեք, ուրեմն Տիգրան, մեր բանկան ես, այն իմ տված բոլոր data-ի վրա training անես այդ լավագույն մոդելովը ու բանկան ես, նորից test կանես, մյուս դասին որ մնացածն էլ արդեն ես գործողություն անեն, տենանք ու մոտալ հաստացում, դու էլ ոնց որ կփորձես լավացնես քո արդյունքը, էլի։ Հա, ըհը։